Ուզունյանների տան ամենանկյունում Դավիթի նկարներն են, իրերը, գովասանագրերն ու պատվոգրերը։ Ննջասենյակում էլ ամեն ինչ նույնն է մնացել, ոչինչ տեղից չի շարժվել։ Ուզում եմ բաշի այստեղ քնեմ, բայց ոման չի քնում։ Իրասենյակից ոչ մի բան չեմ հանում։ Անկամ իր բանալին, իր գրիչը, իր գրքերը։ Այն ամենն, ինչ կապված է Դավիթի հետ, այստեղ է՝ տան բանալուց մինչև հեռախոս։ Նկարի կողքին էլ ծնողները 1001-ի առաջին երեխան փաստող վկայագիրն են դրել ու հուշամեդալը։ Դավիթը 21-րդ դարի առաջին երեխան էր Հայաստանում։ Նրանց ավագները ծնվել են 1001-ի և քրիստոնյա Հայաստանի 1700-ամյա տարեդարձի առաջին օրը։ Ժամկետից ծնվեց, չենք պատկերացնում, ասում ենք, սուրբ ծնունդին ծնվի, շատ լավ կլինի։ Բայց նոր տարին, հենց նոր տարվա գիշերը, ոնց որ ինքը որոշեց, որ պետք է գա լույս աշխարհ։ Սկզբում ծնողները չգիտեին էլ, որ իրենց որդին 1001-ի առաջին նորածինն է։ Միայն հազարավոր շնորհավորանքներից ու լրագրողների ուշադրության կենտրոնում հայտնվելուց հետո հասկացան, ինչ էր կատարվել։ Մայրը նշում է, ամեն տեղ էր ձգտում լինել առաջինը։ Իրեն թվում էր, թե չի հասցնելու, ամեն ինչ փորձում էր։ Դպրոցում սովորելու տարիներին հասցրել է հաճախել դաշնամուրի, պարի, լողի, գիմնաստիկայի, ֆուտբոլի։ Ինքը բացակա էր եղել ու մեր էլի ընկերներից շատ մոտ որոշել էին որպես կատակ, այդ օրը մենք գրավոր էինք գրում, իր անուն ազգանունով գրավոր գրեին, բայց այնպես, որ ինքը ցածր ստանա։ Ու հաջորդ դասին արդեն դասատուն ամփոփում էր գնահատականներ ու ասեց Ուզունյան Դավիթ 2, դե մենք մտածում էինք, որ կատակ կլինի ու դասախոսը չի լինի ու միանգամից Մատյանում դրեց, երբ որ ինչ-որ աղջիկը հավանում էր, դե բնականաբար ինձ էր ճանաչում, ամենամոտը ինձ հետ էր գալիս, խորհուրդ էր հարցնում, ասում էր, հենց մեկը լավն է, այս մեկը ոնցն է, այս ոնց որ ավելի սիրուն, ասում էի, հա Դավի ջան, ոնց ասես։ Դպրոցն ավարտելուց հետո Դավիթը ընդունվեց հումանիտար քոլեջ, հետո ամերիկյան համալսարան։ Մեկ տարի սովորելուց հետո որոշեց, կգնա բանակ, կգա, կշարունակի ուսումը։ Զորակոչման նախորդին ձեռն էր ջարդել, ձեռը ջարդել էր և պետք է հետաձգվեր իր բանակ գնալը, բայց ինքը ոչ մի կերպ չէր համակերպվում դրա հետ, անգամ դիմում ագրել, որի հիման վրա իրան զորակոչել են վերջի օրով։ Մայրը նրան ուտեստներ էր ուղարկում, բայց Դավիթը միայն գրքեր էր ծնողներից խնդրում, որ ժամանակ չկորցնի, բանակում էլ կրթվի։ Մեկ էլ ամենասպասված ծանրոցը, որ եկել էր, անակնկալ էր։ Հայրը որոշել էր տղայի սիրելի մանդարիններից մի ամբողջ պարկ ուղարկել։ Տղայքով խարույկի կողքը նստած էինք, ուշ ժամն էր երեկոյան։ Խոսում ենք, մամ փոքր ժամանակ տղայքից ովին շարություններ արա տանը եւ այլն։ Մեկ ասում է. Ես իրի գունով գիշերով գնում է սառնանը բացում է, մեջի շոկոլադներն է, դու մյուս խմորեղենն է ուտում, բա։ Ես Դավիթին ասում եմ, ես էլ գնում էի, գիտեի, որ տունը մանդարին կա, այս սաղ մանդարինն է, կարող դնեի, ինչքան որ լիներ, տոպրակով, սաղ մինչև վերջը չտայի, չէի հանգստանում։ Էդի պատմեցի, պատմեք էլ երևի 5 րոպե չանցած, ինձ զանգում են, ասում են, Դավիթ, տուլիկ ունես։ Ասես ի՞նչ պտինի, բաց եմ տենում մեջը մանդարին, մի մեշոք մանդարին։ Դավիթի հերոսական քայլերի մասին ծնողները ծառայեկից ընկերներից են լսել։ Սողեսող առաջ գնալով նռնականետել է թշնամու զորախմբի կողմը, ոչնչացնելով շատերին։ Քայսա։ Դե ամբիքեց նարանքները այդ մտնում են, ինչքան փախում է ելեմես։ Դավիթըս սողեսող ոնց որ առաջ է գնացել, նռնականետել իրանց վրա, այդ առաջ անցած դուրքերը ոնց որ պայվան են արել, զով մահացել են, իսկ մնացածը վախից հետ են նահանջել։ Ընկերները նշում են, դրանից հետո թշնամու ոտքը այդ տարածք չի մտել, բայց 5 օր անց Դավիթը զոհվել է, ընկերոջ կյանքը փրկելիս։ Թաքստություն են լինում մի քանի հոգով, լսում է ձայն նորակոչիկ զինվոր է լինում, գորում է վիրավորան, դուրս է գալ իրա թաքստոցի, որ գնա օգնի, հենց այդ պահին երկրորդ ծնելը դեկ օգնի դրանք։ Դավիթ Ուզունյանին հետ մահու պարգևատրել են առաջին աստիճանի մարտական խաչ և արիության համար մեդալներով։ Ալադավթյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։